گفتنید زدان هیچ خورتون دو شمال شاید شاید میز بود تونی شاید کاره بود بانه میز گیرگری میز دوچان میز آزگی باد موچان همه ایش پس اکنه شما آوانده برای آوانده برن تانی کب هوا کفوم اینگ آوانده کن یکی غیتی میشت کالیس اینگ تونکان اوتسنری تونکان اوتسنری هایرز مایرز پاتراستون هم یک Ամենազոր աչոքո հիշինության եւ խաղաղության եւ անսասանության Անուն հոր եւ որդվո եւ օգվոյն սրբո ամեն Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Հարկ, հրաշափառ, ծննդյան եւ հայտնության կոտեր։ Անխաթար պահպանենք Աստվածահաստատ ընտանիքի հասկացությունը, նրա ջերմությունն ու սրբությունը, ազգային ավանդույթները, խնամենք ու բարձրացնենք մեր հոգևոր ու ազգային կյանքը եւ մնանք մշտապես տիրոջ որդեգրության շնորի մեջ, որպես հավատավոր մեկ ընտանիք, որպես Աստուծո սեփական ժողովուրդ։ Եվ անդադար պիտի փառավորենք օրը, որդուն եւ Սուրբ Հոգուն այժմ եւ միշտ եւ ամենայնս Amitevits. Amen. Zayn tiarn vera jurts yev astvats harats vorotats yev ter i vera jurts bazmats anyotagan avne pahpanich Եվ հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա եւ օրհնյա երկիրս Հայաստան, Հանրապետություն Հայաստանի, զազգս Հայոց, զեկեղեցիս Հայաստանից, ընդթովանյավ Սուրբ եւ պատվական Խաչիվտքոյի խաղաղության, հրկյա, ազատյա, հերևելի եւ աներևույթ շտամյաց, Արժանավոր յագողությամբ ծավորեն ըսկեզ ընթոր եւ ընսրփոք ֆույտ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ Հար հրաշափառ ծննդյան եւ հայտնության կոտեր։ Ինչ գործունի այս հրաշալի տոնը ձեզ համար։ Իմ կարծիքով Աստված հենց այսօր ներկայ է այս եկեղեցում ու մեր հավատացյալ ժողովրդի շուրջը։ Ցանկանում եմ մեր հայ ազգին, որ բոլորը լինեն հավատքով առ Աստված եւ Աստուկամքը կատարվի, ինչպես երկնքում, նույնպես երկրի վրա։ Մեծ հույս ու հավատ ունենք, որ
աշխարհի ողջ քրիստոնյա հայության սրտերում այսօր սիրո լույսի ծնունդ կլինի։ Հուսանք, որ նոր տարին Սուրբ Ծննդով կմարմնավորի և կխորհրդանշի մեր հայ ժողովրդի, մեր համայն հայության վերածնունդը, սրտի ու մտքի ծնունդը։ Մեզ և ձեզ մեծ ավետիս, ամեն։ Ավանդույթը պահպանում ենք, հաղորդություն ստանում ենք, դուք այփում ենք, չամիչով և լավ այփում ենք, կանանչ եղանը տապակում ենք։ Տարեկան երկու հիանալի տոներ կան, մեկ զատիկն է, մեկ ծննդյան տոնն է, որովհետև սա մեր ավանդականն է և սա մեր նորացված ավանդականն է, ես շատ եմ սիրում, իսկապես ինձ համար տոն է սա, և նաև մի առիթ է մեր հանգուցալներին հիշում և ուրախ լուրը իրենց փոխանցել։ Աստծո ներկայությունն է ևս մեկ անգամ մեր խորհրդանիշը քրիստոնեության և բոլոր մեղքերի զատելու ևս մեկ առիթ մենք երեխաներով պապական եկած մեր հայկական ազատներով շարունակում ենք։ Թող բոլորի սրտերում ծնվի Հիսուսը, փրկություն տա բոլորին, բոլորին մեղքերից ազատի ու մեր հայ ժողովրդին էլ հասնի, որտեղ ամբողջ հայ ազգը կանգնեց ու աղոթեց Աստծուն, չէր կարող պատահի, որ այդ հեղափոխությունը չհաղթեր, որտեղ Աստված մեր թիկունքին էր, մեզ հսկում էր։